Կամ թեպետ եւ դժվար, բայց մեր համար անլուծելի ոչ մի խնդիր չկար։ Ես որ թեկուզ եւ ոնց ասեմ, հեռախոս որ վերցնում էի զանգ տալու մի հարցով նրան, ես արդեն հստակ գիտեի, որ ես ինչ հարցով որ զանգում էի, դրա պատասխանն ունեինք ու այդ հարցը կարելի էր ասել, այն որ տենց լուծված էր արդեն իսկ։ Նվիրվածությունն իր աշխատանքի, մարդկանց, ընկերների ու ընտանիքի, սա էր Վոլոդյա Գրիգորյանի քաղաքական և մարդկային ինքնությունը, նրա տեսակն ու գաղափարական հենքը։ Նա փոխում էր միջավայրը, հարստացնում էր շրջապատը։ Մշակույթ, երիտասարդություն, այսինքն համայնքի բոլոր բնակիչների կյանքի բարելավման և փոփոխման համար ամեն ջանք ներ էր դնում և ներ էր դնում, գիտեք, այնպիսի խաղաղությամբ, այնպիսի հանգստությամբ, այն իր մի թեթև ժպիտը արդեն քեզ մեծ թևեր ու մոտիվացիա էր տալիս, որ դու թռչեիր ու այն անհնարինը դարձնեիր հնարավոր։ Իր հետ աշխատելը ուղղակի մեծ պատիվ էր ինձ համար։ Ճանաչողներն ու մտերիմները միաբերան պնդում են. Վոլոդյա Գրիգորյանը մարդ էր, ում կյանքը չափվում էր ոչ թե ապրած տարիներով, այլ կատարած գործերով։